Ինչով է բուսական խոհանոցը առանձնահատուկ։ Նրանք չեն ուտում մահացած կենդանիների միս։ Այո։ Որոշ բուսակերներ մերժում են հավի ձու, կաթ եւ մեղր։ Այո։ Իսկ ինչ սննդային արժեքով կարող են փոխարինել մսին բուսակերները։ Լոբազգիներով։ Այո, կարող ես թվարկել։ Լոբիով, սիսեռով եւ ոսպ, հնդկաձավար, հնդկաձավար եւ այլն։ Այո։ Բուսակերները նաև ուտում են հաց։ Հացաբուլկեր են։ Երեխաներ, բուսական յուղերից ինչ գիտեք։ Արևածաղկի։ Նուշի եւ Գետնանուշ։ Գետնանուշի։ Ահա։ Զեյթուն։ Ահա։ Կոկորոս։ Եգիպտացորենի զեյթ։ Եգիպտացորեն։ Այո։ Իսկ սերմերից ինչ սերմեր են օգտագործում բուսակերները։ Արևածաղկի սերմեր։ Դդմի, քունջուտ, Այո։ Կտավատի, կտավատի եւ կակաոյի սերմեր։ Կակաոյի հատիկներ, չէ՞։